Ստամբուլյան կոնվենցիայի շուրջ աղմուկին, և դուք նշեցիք, որ Վենետիկի հանձնաժողովին արհամարում են իշխանությունները, սակայն արդարադատության նախարարն էլ էր դիմել Վենետիկի հանձնաժողովին, որպեսզի կարծիք ստանան Ստամբուլյան կոնվենցիայի վերաբերյալ։ Ինչ կասեք այս մասին և ստորագրահավաքի, որը սկսվել է արդեն 10-12-րդ օրն է։ Առաջին անդրադառնանք արդարադատության այդ նախարարի եղել անիմաստ գործ է, որովհետև Վենետիկի հանձնաժողովը 2013 թվականից հենց խորհուրդներ էր տալի հանրապետականներին շուտապույտ 5 վայրկյանով անցկացնել այդ սաղը, կոնվենցիայի, ասենք, պահանջները դեկետը։ Դա կասը շատ լավ, վավերացել, այսինքն անիմաստ գործ, իմանալով նախորդ ինչ պիտի պատասխան գա, երկրորդը, նման կարգի կոնվենցիաները ինձ համար արդեն անընդունելի են, նրա համար որոնք Ստամբուլյան գները կերտ։ Արդեն անընդունելի։ Իմացա, որ Ստամբուլյան վերջ ատրնակիսը չեմ մասնացում։ Չորորդը, երորդը, հինգերորդը բացահայտեք այդ կոնվենցիա, ընդո վերջի գյուղացի իման է ինչ անդեղ կարոզվում, համասը առաջարկվում, իրականացնել, կո երկրի ներսում, հետ չեք բացահայտում է տենց հրապարապովել ու քննարկումներ բոլորի հետ մասնակցան, միասին բոլորի մասնակցության, փորձագետների, տարբեր ոլորտների և այլ և այլ, ինչը գաղտնիկը, չէ, գաղտնիկ չէ, չէ, ինչու չես նկատում, որ տարբեր եվրոպական երկրներ են դրադեմ են արդեն դուրս են եկել մարդիկ, նույնիսկ Եվրոմիության անդամ երկրներ, ինչու չես ասում եք, քարոզում եք, քարոզը պետք կողմանքել է, ես դրա ես որ մարդիկ իմանան ինչ է կատարվում։ Ինչ վերաբերվում իմ անձնական, ասենք, գնահատականի, ես երբեք չէի տա ոչ մի արտոնական վիճակներ, ոչ մի LGBT, ոչ մի BBT, ասեմ ինչի, ցանկացած մարդ, եթե նա մարդ է, ճանաչվում, արդեն պաշտպանված է սահմանադրությամբ և մնացած օրենքների իրենց լիակատար ուժում։ Եթե խոսք է գնում ինչ-որ արտոնական վիճակներ ստեղծելու մասին, ապա դուք այդ մարդկանց մարդ չեք համարում, դուք իրենց վիրավորում եք, կամ մեզ եք վիրավորում, իբրեւ մենք մարդիկ չենք, այդպես ասած ավանդական էլ է ավանդապաշտներին, կամ մեզ եք վիրավորում, կամ իրենց եք վիրավորում, ինչ որ բնակչության մասը դուք մարդ չեք համարում։ Քրեական, ասենք, օրենս գրքում կա համապատասխան գլուխ, չէ՞, անձի դեմ հանցագործություն, կա, կա, բոլորի իրավունքները այնտեղ պաշտպանված են, բոլոր հանցագործների համար պատիժը նախատեսված է, եւ այլ եւ այլ, մնացած հարցերը ընտանիկային, ես, այն, բռնության դեմ, զիբիլիզատ, ինչ բռնություն, դուք ստեղծում եք պատրվակ, որ վաղը չէ մյուս օրը կոպիտ ասաց, թորանաս ասենք, չարության դեմ, միատ ասենք, որ եք ասենք, խպեմ եք բռնություն ձրվակերպի, համապատասխան մարմիններում, այդ եք ուզում, ինձ թվում է նրանք հետ են ուզում, որ մեր մոտ լինի ինչ-որ Նորվեգիա, Զիբիլիզացիա, երբ որ ասենք է 6 տարեկան երեխուն թույլ է տրվում, ասենք, դատարան դիմել ծնողների դեմ, կամ կանչել ոստիկանություն, այդ են ուզում, բայց դա դժող կա, դա ընտանիք չի լինի։ Ան վերջը վերջը թույլ զարգացած երկրների իրադարձությունը, խլված երեխեքի, կ
կան դեպքեր, որ խրված երեխան, ասենք օրգանները վաճառվել։ Մի տուննավոր մերցրում այդ երեխան, պատահաբար թողել ենք մեքենայի մեջ, մեքենաներ 40-50 աստիճանական, ասենք արևի դա, խեղտրել երեխան։ Թարթան տարսեր տարում են այդեղ մարմինները։ Էդ եք ուզում, որ լինի Հայաստան։ Ես զարմացած եմ, որ մեր հասարակությունը չեն ուզում հասկանալ, որ դա բիզնես է։ Ինչ որ մեկն տվել են փող, գրանտով, ոչ գրանտով, այդ արդեն կարևոր չէ։ Նա իրականացնում է։ Միթե դա հասկանալի չէ։ Միթե պետք է անպայման, որ ինչ որ մեկը բռնի իր ձեռը կեղտով ու ցույց տա սա։ Տեսեք, կեղտով դա իր ձեռը։ Իսկ մի քիչ մտածել պետք է, թե մտածում են միայն ասենք երկը գա որդեգորը, որը փրերը փակենք, որպեսզի քաղաքացիների 80%-ը չկարանա այդ օրը հաց առնի ու վազվզի թաղամասով մեկ տենա որ մի փուրը բաց է։ Ես շատ ծնողայություն, ինչ։ Բերեք որ դեպք եմ պատմում։ Եթե ինչ պրիմիտիվ հարցերում, եթե մենք տեղանում, էլ ինչ վենետիկ, էլ ինչ զիբիլիկ, էլ ինչ ուրիշ հարցերի մեջ խորանում։ Հարց եմ տալել, ասում, լավ, ջրվելը, ջրելը, պրծելը ջրոցը, ժամի 9-ին, 10-ին իրիգուն է ինքը հաց ուտելը չի ցանկանա, սոված չի լինի, ասում է ինչ ասում, հա, ես եմ պտի ասում, ինչ ասում, ուշի մեկը, հացը պտի է, անդատը կարվի, հով որ չունի ինչ-որ փող ուրիշ, բան առնել, գոնի մի հացը կտոր պտի առնում, ես դուք նազվեստականոր են ստեղծում եք իրավիճակ երկով, քաղաքով մեկ պետք է վազվզես, որտեղ հաց կա, գոնե երևում։ Եթե հարա պատերազմ չկա, տեսեք ինչ արի դալի, եթե պատերազմ իրական ինչով պատերազմ բռնկվի, մեր շուշ, մեր դեմ, ընդհանրապես սա կփախեն, հա՞, հաց թխող չի լինելու Երևանում, տեսեք ես իզուր տեղը չէ, շեղում եմ ձեր ուշադրությունը մեծ հարցերից դեպի փոքր հարցեր, աղբաղան աշխատանքի Երևանում ու հաց, վարդևորի որ։ Բայց ես իմանալու հարցերից ամեն ինչ սկսում։ Ու եթե միակ չենք կարող իրականում կազմակերպել, կամ ինքնա կազմակերպել որպես ազգ նման օրերի կամ իրադարձությունների համար, լավ, եկեք չերազանք։ Երևանից, այդպես ասած, ցանցային հասարակությունը մի մասը ուրեմն բուրն ցնցված է, բախ, Բերնի Սանդերսը խոստացել է ցեղասպանության շնորհիվ։ Մյուս մասը արդեն կնցիցավոր ասում է, վա, հերթական խաբել, վա։ Տեսեք, ինչեր մենք իրականում չի ձևավորենք միասնական կարծիք նման իրադարձությունների վերաբերյալ, լինի դա Բերնի Սանդերսի հայտարարությունը, լինի դա Արցախի հարցի ներկայացումը, լինի դա պետք է որդևորը հարցը երևանցիներին, թե ոչ, լինի դա աղբաղանա ասոգանության հարցը, լինի ջրամատակարարման հարցը, մինչև մենք իմ չգանք ընդհանուր հայտարարի, ազգ մեր ազգին ասում, ցանկացած թազա իշխանավոր կասի ես կատարել եմ հեղափոխություն։ Ասեմ ձեզ ծիծաղելի բան, այդ ինչ հեղափոխություն, որ մեր ճանապարհը շինության վրա չի ազդում, ոնց կարկատել են ասֆալտը, տենց էլ կարկատում են, այդպես չի։ Եկեք դուրս գանք, գնանք եւ ցույց տալ, որտեղ նրանք ասֆալտը պատման գործին փոխարեն ուղղակի կարկատել են։ Այդ որ մի մայրաքաղաքում, երկրագնդի մայրաքաղաքում ասֆալտը պատման գործերը այդպես են անում։ Ինչա փոխել, ոչ մի բան։ Ոչ մի ոլորտում ոչ մի բան չի փոխվում, միայն ճանապարհը շինության ոլորտից էլ այդպես մի եզակի դերը չէ։ Տեսեք, ավելի եմ, չէ՞, իջը ծրել, շրջանակ ավելի եմ իջը ծրել, չէ՞, արդեն ասֆալտը պատման գործերը ունենք։
բայց կներեք, եթե մենք խոսում ենք որտեղ ինչը խախտվում, օրենս դրական դաշտում, դատական դաշտում, որտեղ մանրուկներից է ամեն ինչը սկսվում, ժողովուրդ, մանրուկներից, ոնց ես դու վերաբերում այդ հարցին, հետենց հետք է վերաբերես ավելի բարձրագույն ոլորտի հարցին, չկա տարբերություն, որտեղ քո մտածելակերպը իսկան է, դու չես ուզում ոչ մի բան փոխես իրականում, բայց եթե իրականը ոչ մի բան չեք ուզում փոխել, ինձ երբեք չի ուրախացրել զուտ անունների փոփոխությունը իշխանական ուներում։ Ու ես հույս ունեմ, որ նորմալ մարդկանց դա նույնպես չպետք ուրախացնի, որ Սերժ Սարգսյանի փոխարեն նստած է Նիկոլ Փաշինյանը, բան չի փոխվել դրանից, իրա սիրած կարմիր գծերը մնացին ասֆալտի վրա, իրա սիրած արագաչապները մնացին, որտեղ որ եղել են կախված, չէ՞, բայց ինչքան վարորդները ձեր կա բերել որպես դեպքեր ու կողմնակից, ոչ մի տուգանքներից ոչ մեկին չեն ազատել, չէ՞, պրակտիկորեն չէ, այն միանվակ գործարքը անցրը պրծել, դյու, չկա։ Ոչ մեկի վարկային իրա այսպես ասաց պատկերը չեն մարվել, չեն զիրոյացրել, դա վերջը վերջը կամ չի պետք է ոչ մի բան խոստանալ, կամ եթե խոստացրեց գոնի 50% կատարվում, թիվ կատարվեցել 50% կատարվացա, հատկանցքի մասը զտեցել, մերնում այլ ուրախությունից պատրաստը շարունակել ասեմ շատարը։ Հիմա երբ որ մենք էտի չունենք, վաղը ինչ կլինի՞ք։ Վաղը ոչ մի բան չէ։ Արտաքին ոլորտը, սա ոչ միայն Արցախի կամ ասեմ Երևանի, արտաքին ոլորտը դա շատ մեծ, դա ոլորտ չի, դա կյանք, կյանքը, որից որ կախված են նաև Հայաստանի գոյությունը, որպես անկախպետության գոյությունը։ Ու ինչ ձեռբերումներ ունեք։ Բացի որոշակի աֆրիկյան կամ եսիմինչական երկրների հետ հարաբերություններ ասենք ստորագրել ինչ ուրախալ։ Ինչ ձեռբերումներ ունի Հայաստանը արտաքին քաղաքականությունում։ Ես հարց եմ ուղղում արդեն լրագրողներին, տեսնում եք այդ ձեռբերումները։ Արցախը վերադարձել է ուղիղ բանակցությունների սիրով, հա՞, վերադարձել է, թե չէ։ Չէ, այս պահը չէ։ Քանի տարի պետք է սպասեմ։ Հարց առանց պատասխանի, ճիշտ է։ Ձեզ Գամբիայի հետ հարաբերությունները պետք են, ձեզ, ինձ չէ։ Ճիշտ ասած ինձ նույնիսկ Վատիկանի հետ հարաբերությունները պետք չէ, ենթերին, երբ որ դեսպանավում արկերին, կհիշը։ Հասնամյակները շարունակ չունեն դեսպան Վատիկանում, հանկարծակի պետք եղավ, ճիշտ է։ Ճիշտ է, ու այդպես շարունակ, նայում եք, հավյավ, քանի տարի կարելի է ապրել հարաց որովի փոփոխության։ Հարվացում ուտ ժամ, կատենց տետա, որ էր ես առաջ զանդումը, ասում է, մա ինչ կասեք, ասում ասեմ, որ ում որ նա հիմա հալացումը, թո գոնի 1% օրինակվեցին իտ մարդուց, որ սաղի վրա թկել է, գնացել է Իրան Հայաստանի գազամուղա սարքել, սարքել, կա 2007-ին, չէ՞,
Ահա։ Ու իրական չարվում։ Ինքնուրույն քաղաքական բարի բալաջանքը դիտասացել, չեմ ուրիշ խոսք չասեմ։ Ինքնուրույն։ Գոնե մի քիչ